ամեն տարի ամփոփում է ամանակարգ եւ լավագույն գործի չի ընդնում եւ ուստի այսօր համընկավ այդ ամենը իրավունք թերթի կողմից պարոն Բաղդասարյանի պատվոգիր է հանձնվում առ այն որ իրավունք թերթի կողմից 2019 թվականին օրենքի եւ իրավունքի ոլորտում լավագույն գործի ճանաչելու կապակցությամբ Շնորհակալ եմ, եւ շնորհակալ եմ այս գովազդս այս։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալ եմ, զգացված եմ, պարտավորված եմ, փաստ եմ հետեւյալը, որ ես ինձ համարում եմ ճորտ իշխանության բարեկամը, ողջիմ։ Պրակտիկ իրավապաշտպան ոլորտում ես դա փորձել եմ ցույց տամ եւ մեկ անգամ ևս փաստում եմ հետեւյալը, որ ցանկացած պահի, ցանկացած ժամի հարգելի լրագրողներ իրավական դաշտում պատրաստական եւ պարտավորված եմ զգում ներկայացնելու ձեր շահերը տարբեր ատյաներում դատական ատյաներում